Առաջին գորգը, որը ես գումար տվեցի եւ գնացի, այս գորգն է։ Ինքը Խաչեն գյուղից, հա, Խաչեն գյուղի գորգա։ Մի 140 բան տարվա գորգա, ու միջև 19-րդ դարի երկրորդ կեսա, այս ձևի ասեմ։ Ու իր գույներով, իր ամեն ինչով նաև այս գորգերի մեջ, այս գորգի մեջ եկեղեցական քրիստոնեական սիմվոլներ կա, տեսնում եք խաչերը, ինքը եկեղեցու գմբեթի, չէ՞, տպավորությունա, նմանությունա տալի։ Այդ աշխարհի գորգերի մեջ աշխարհի արարման բաները շատ ներկայացված է, եւ աշխարհը, որ արարում են կենթանիներ, ծաղիկներ, այդ գաղափարներն է դրված։ In the National Museum Institute of Architecture, named after Alexander Tamanian, these carpets now have immeasurable value. They were made by Armenians from Artsakh and were saved on November 1 by their owner Vartan Astsatryan during the Artsakh War of 2020. Vartan Astsatryan quickly took them away from the Shushi Carpet Museum and sent them to Yerevan. Հոկտեմբերի վերջի օրերը ես հասկացա, որ վտանգ է սպասվում, որովհետև իրանց բանակը արդեն մոտեցել է Քարինտակ գյուղին և կարելի ասել արդեն Քարինտակի համար էր։ Մենք գիշերը եկանք թանգարանի մոտ և սկսեցիք այդ տարհանումը, և այդ ամենը դրեցիք ավտոյի մեջ, վարորդը մենակ ճանապարհվեց դեպի Երևան, 160 գորգ կարպետ էքսպանատ գորգերի թանգարանի տարհանեցինք, բան, մի 100-120 հատ մնաց ֆոնդի շենքում։ 71 carpets are displayed at the exhibition and come from all over Artsakh, from Martuni, Askeran, Hadrut, and of course Shushi. They were made centuries ago, and through time their vivid natural colors remain almost the same as the first day they came to light. The oldest one displayed at the Yerevan exhibition is 350 years old and originates from the village of Shosh in the Askeran region. Այս ասեղնագործությունը ամենահինը ինքը 17-րդ դարի ասեղնագործություն է։ Դուք սենց զարդանախշ գորգերի մեջ աշխարհի ոչ մի տեղ չեք տեսնի։ Օրինակ այս կարպետը Նորագյուղում էր, այդ կինը ապրում, բայց ինքը հարս է եկել Նորագյուղում, ինքը նոր շենից է։ Հետաքրքիրը դա է, որ նոր շեն Մարտունի շրջան ու Նորագյուղ Ասկերանի շրջան, չէ՞, իրար նման նոր շենից հարս է եկել Նորագյուղ։ Այս կարպետի, եթե սուտ չլինի, Երևանից մի 10 հատ դելեգացիա է եկել, որ գնի այս կարպետը, դեղի Ղարաբաղի հետ, գորգավաճառների հետ։ Մի անգամ ես եկա, ասեցի, ես ձեզ ճիշտն եմ ասում, էլի, ես գորգավաճառ չեմ, ես հա, եթե գնեմ, լինելու է մեր թանգարանում, եթե ուզեք, 5 տարուց հետո զանգեց ինձ, 5 տարուց հետո, ասեց, ես որոշել եմ այդ գորգը ձեզ վաճառեմ, և վաճառեց ինձ։ When it was announced that Armenia plans to hold an exhibition, Azerbaijan's culture ministry stated that the carpets were illegally taken out of Shushi on November 1st. The ministry claims Armenians have not been historically engaged in carpet weaving and describes the exhibition as a manifestation of cultural appropriation. Ինչպես պիտի վերադարձնեք այս գորգերը իմ սեփականությունն է, ես եմ գնել, դա արդեն մի քիչ անհասկանալի, այդ ասենց ես չէի կարա իրանց այդ հաճույքը պատճառել, ես ամենը մնար Շուշի։ Իրանք դրա համար, իրանց համար ամենակարևոր թանգարանը Շուշիում այս էր։ Հայտնի արվեստագետ կա, Ֆոլկմար Գանցխորն, ինքը հիմա մահացել է տարիքով, ինքը մի հատ լուրջ աշխատանք արել, աննը արևելյան քրիստոնեական գորգ, ինքը տեղ ապացուցել է, որ գորգագործությունը տա քրիստոնեական, քրիստոնյա ժողովուրդներն էին զբաղվում, և մինչ քրիստոնյաները, նույն ժողովուրդը, որոնք հետո քրիստոնեություն ընդունեցին։ Վարդան Աստսատրյան has been buying and collecting these ancient rugs for 20 years, but he never kept them for himself. Հիմա կոմոտա, և դու տրանով պիտի արդեն բավարարվես, բայց եթե դու սիրահարվում ես, արդեն սկսում ես ոչ ճիշտ քայլեր անել։
այդ արժեքների հանդեպ։ Եթե դու գիտես, որ դա մշակույթային արժեք է, դա պիտի ամբողջ ժողովուրդը տեսնի, որովհետև այո, բախտավիճակվել դա դու ես կոմոտա եղել, բայց դա չի նշանակում, որ դա ժողովրդական չի։ Այդ ամենը դա մեր ժողովրդի ժառանգությունն է։